դիզայներ Գագա Ամատունին եւ նրա կինը շատ մտերիմ էին երկիչ Հայկոյի հետ։ Վերջինս նրանց երեխաների կնքահայրն էր։ Օրերս նա երան արխիվային կադրեր էր ապարակել Հայկոյի մասնակցությամբ, ցույց տալով թե ինչպես էր սիրված երգչի հետ բայելում իրենց գեղեցիկ ժամանցը։ Հավելենք, որ սիրված երգչի կորուստը հատկապես ծանր է տանում դիզայների դուստրը Մարիան։ Նա հաճախ է արխիվային կադրերով կիսվում։ Հիշեցնենք, որ Հայկոյի մահից հետո Մարիան հետևյալ գրառումն էր կատարել. «Իմ ամենահարազատ մարդ, սիրում եմ քեզ շատ ու գիտեմ, որ միշտ ինձ հետ ես։ Ամենալուսավոր ու ամենավստահելի աշխարհում չկար քեզանից ավելի բարի մարդ ու վստահ եմ, էլ չի լինի։ Բայց ես գիտեմ, դու ինձ հետ ես, չեմ հավատում, որ էլ չես կարա սպասես, որ գաս, որ ամեն ինչ լույսով լցվի։ Դու միշտ ինձ հետ ես եղել ամեն վայրկյան, ինչ ծնվել եմ ու գիտեմ, որ հիմա էլ մենակ չես թողնի։ Չեմ հավատում, բայց կյանքը ստիպեց, որ հավատամ ու տարավ ինձնից քեզ, իմ Հայկո։ Անվերջ խնդրում եմ, որ հետ գաս, իմ կյանքի ամենաբարի ու լույս մարդ, մերսի քեզ ամեն վայրկյանի համար»,» գրել էր Մարիան։